կա ԱՄՆ-ի քաղաքականություն եւ կա Թրամփի քաղաքականություն։ Եւ այսօր Հայաստան է այցելել ԱՄՆ-ի փոխնախագահը եւ Թրամփի տեղակալը։ Եւ միշտ չէ, որ այս երկու անձինք նույն մարդն են։ Փիլիսոփայորեն ասած, հա, այսինքն պարզ է դա Վենսն է։ Եւ այստեղ մի կողմից կա Վենսի կողմից եւ ԱՄՆ-ի կողմից շահագրգռվածություն մեր տարածաշրջանի նկատմամբ եւ մանավանդ Հայաստանի նկատմամբ, որը եղել է միշտ։ Ես հիշեցնեմ, որ ժամանակին Ալիևը ասում էր, որ Հայաստանը շրջանցող բոլոր ճանապարհներին ԱՄՆ-ն դեմ է քվեարկում, դեմ է դուրս գալիս։ Եւ սա ցույց է տալիս, որ ԱՄՆ-ն միշտ փորձել է եւ փորձում է աջակցել Հայաստանին։ Մյուս կողմից մենք ունենք Թրամփի տեղակալ, որը նաեւ զբաղվում է իր այցելության ընթացքում Թրամփի ուղու գովազդով եւ Թրամփի գովազդով, եւ այս երկուսը մենք պետք է իրարից տարանջատենք։